Շանթարությունյանը հոգեկան հիվանդ չէ, խենթ է։ Այսօր ցեղակրոն կուսակցության նախագահի համակիրները հավաքվել են ազգային անվտանգության ծառայության շենքի դիմաց։ Նրանք տեղեկություն ունեն, որ Շանթարությունյանին ցանկանում են տեղափոխել հոգեբուժարան։ Մենք Շանթի հետ ենք, Շանթը պարզապես խենթ է, որը իր կյանքը նվիրել է հայրենիքին։ Մենք իշխանությունների պես անլուրջ չենք մոտենում Շանթարությունյանին, Շանթարությունյան տեսակին, երևույթին ու իր ձեռնարկած Ակցիային մասնակցում են նաև այմ առաջնորդ Պարուհի Հայրիկյանի համակիրները։ Նրանք իրենց հետ բերել էին Մաքսային միության և Հայաստանի Պուտինացման դեմ ուղված պաստառներ։ Շանթի նպատակը սա է, ինքը այս դրոշի տակ ելավ։ Տեղափոխության նոյեմբերի 5-ին։ Նախաձեռնության անդամները նշում են, որ ինչպես Շանթարությունյանը, այնպես էլ իրենք առաջին հերթին պայքարում են Մաքսային միության և ընդհանրապես Ռուսաստանի դեմ։ Եթե Շանթի մասին խոսում ենք, չխոսել Շանթի երազների մասին։ Շանթի ինչ որ ուզում էր, որը ոչ Մաքսային միությանն էր, ոչ Ռուսաստանի բռնապետությունը Հայաստանի վրա իշխելն էր։